այդ ձև շատ գործեր եք արել։ Հա, չեմ հաշվել։ Իսկ ես հողի վրա նկատի ունեմ Սիրային, քանի հոգու ես ծուղակը գցել։ Ես առաջին դեպքն եմ, երդվում եմ, չեմ խապում։ Ոստիկանությունը իրանց էր փնտրում ու իրանք ամեն ինչ թողեցին ինձ վրա։ Ու ես եկա ստեղ, որ քեզ խապեմ ու փող վերցնեմ։ Ասեմ, որ վատ չէ ստացում քո մոտ։ Ուսուցիչներ լավ են աշխատել քո հետ։ Հիմա այդ ասում ես, որ ես ինձ ավելի վատ զգամ։ Լավ, բայց լավությունը որ ասում էր, իրանք քեզ ինչ լավություն են արել։ Սուրոն ինձ փող էր տվել, ես ընդունվել էի բժշկական քոլեջ, սովորում էի, ու հետո պետք այդ փողը իրան հետ վերադարձնեի։ Հետո։ Հետո ես չէի հասցնում, համ սովորեի, համ աշխատեի, որ փողը հետ վերադարձնեմ։ Լավ, բայց Սուրոյի հետ ինչ հարաբերությունների մեջ էիր։ Նկատի ունեմ ձեր չակերտավոր գործնականից բացի, ուրիշ ինչ էր կապում ձեզ։ Դավ քո ստեղ գալը վտանգավոր չի։ Չէ, որ պոչ լիներ կնկատեի։ Դու ասա տենամ հարմարվել ես ստեղ։ Դա ոնց կարելի է ստեղին հարմարվել։ Հա, բայց բանտ նստելուց լավ է։ Դա մինչև ես պետք է ստեղ մնամ։ Պետք է խոսանք փաստաբանի հետ։ Սենց էլ չի կարա շահուրակվի։ Արփին խոսացել է իր փաստաբանի հետ ու ամեն ինչ քո դեմը։ Դու նույնիսկ դանակի վրա ես մատնահետք թողել։ Ու եթե գաս, քեզ հաստատ կձերպակալեն։ Լավ, դա ամեն ինչ իմ դեմը, բայց պետքա չէ ինչ որ լուծում գտնել ես ամեն ինչին։ Ինչ առաջարկում փաստաբանը։ Դե չգիտեմ, կարելի է փաստաբանին վստահել թե չէ։ Նույնիսկ մտածում եմ, որ ուրիշ փաստաբան գտնենք։ Դա ինչքան կարա շահունակվի ես ամեն ինչը։ Դու հասկանում ես, եթե ես թաքնվում եմ, ուրեմն ինչ որ թաքցնելու բան ունեմ։ Պետքա արագացվի ես ամեն ինչը, պետքա ինչ որ լուծում գտնենք անպայման։ Հանամ ես քեզ հիմա կոնկրետ լուծում չեմ կարող առաջարկեմ, բայց ավել լավ ստեղ մնաս, քան բանտ նստես։ Ես վերցրա, մոտս էսքաննա։ Ծայրայղ դեպքում դուրս կգաս, քեզ մի բան կառնես։ Լավ։ Լավ։ Չմտածես, ամեն ինչ լավ ա լինելու։ Հաստատ լուծում կգտնենք, չենք թողնելու, որ դու սենց մենակ մնաս։ Ես կարող եմ մի քիչ ուշ կամ, բայց իմացի, որ միշտ մտածում եմ քո մասին։ Ու այդ հարցերով եմ զբաղվում։ Լավ։ Չմոռանաս, որ ծայրահեղ անհրաժեշտության դեպքում դուրս գաս տանես մենակ։ Լավ։ Հա, դա ու հասկացա։ Ուզում եմ բռամին մի քանի արստամ։ Հիմա հնարավոր չի, որովհետև վիճակը վատացել է։ Այնքան վատա, որ չի կարող մի երկու հարցի պատասխանել։ Հա, չի կարող։ Ես էլ ձեզ մոտ էի գալիս, մի քանի հարց ունեմ վիճակի հետ կապված։ Ես կարող եմ Էվայի հետ մի երկու բառ խոսել։ Հենց ավարտես, ես իսկ մոտ կլինեմ, հա։ Լավ։ Ինձ թվում է, ես ձեզ հուզող բոլոր հարցերի պատասխանները արդեն տվել եմ։ Չես տվել։ Դու ասում էիր, որ տեղեկություն չունես Վարամի մասին, այնինչ դուք միշտ կապի մեջ եք եղել։ Լսում եմ։ Խոսքը ձեր հրազինային վիրավորումին ա վերաբերվում։ Այն ժամանակ դու հրաժարվել ես անուններ տալ, ասել ես, որ օտար մարդիկ են եղել, ու մենք այդպես էլ չգտանք այդ մարդկանց։ Չեմ հասկանում։ Ես բողոք չեմ ունեցել ու հիմա էլ չունեմ։ Ինչի մասին եք խոսում։ Ո՞ւմ ես պաշտպանում, Էվա։
Ես տեղեկություն ունեմ, որ այդ օրը օտար մարդ չի եղել այնտեղ։ Գերեզմանոցում եղել են Վռամն ու Արնոն։ Ո՞վ ա կրակել քեզ։ Լսեք, ինչքանով որ ես գիտեմ, այդ գործով դուք չեք զբաղվել։ Ու հիմա էլ պիտի որ դուք չզբաղվեք։ Այդ գործը վաղուց փակա։ Ու ես չեմ պատրաստվում ձեզ որևէ բան ասել։ Եթե մտածում ես, որ պաշտպանում ես ինչ-որ մեկին, ոչինչ չասելով, ասեմ, որ սխալվում ես։ Ավելի ես բարդացնում երկուսի վիճակն էլ։ Գիտեք ինչ, մտածեք բժշկին։ Երբ որ բժշկը կասի, որ Վռամայի վիճակի է ձեր հարցերին պատասխանելու, իրեն կտակ ձեր հարցերը, կստանաք ձեր պատասխանները։ Իսկ հիմա ինձ կներեք։ Ոչ մի։ Սուրոն ուղակի մեր գլխավորն էր, ինքն էր ամեն ինչ կազմակերպում, իսկ մենք ուղակի կատարողներ էինք։ Իսկ Սուրոյից բացի են մյուս տղեն, ինքն էլ էր քո նման շարքային կատարող։ Կարենը։ Հա, այդ Կարենը ով էր, ինքն էլ էր մասնակցում մեր տան թալանին։ Հա, ես ու Կարենը ընկերություն էինք անում։ Ընկերություն։ Հա, ինքը ասում էր, որ ինձ սիրում է, բայց հետո պարզվեց, որ այդ ամեն ինչը սուտ էր։ Լավ, սուս մնալ, ոչ մի բան չեմ ուզում լսել։ Իսկ այդ Կարենը մոտ էր Սուրոյի հետ։ Ինքը տեղյակ է Սուրոյի քայլերից։ Հա, իրանք ամբողջ օրն իրար հետ էին, ուղղակի Սուրոն էր գլխավորը։ Ես համոզված եմ, որ այդ Կարեն ինչ-որ բան գիտի Սուրոյի մասին, թե ով ա սպանել Սուրոյին։ Հույս ունեմ, չես հավատում, որ Արամն արել էդ։ Չէ, լավից վատից ես Զախպորը ճանաչում եմ ու չեմ մտածում, որ ինքը Կարարը տենց բան ուներ։ Այդ Կարենը կար է ինչ-որ ինֆորմացիա ունեն նա կապված ընկերոջ սպանության հետ։ Մի բան էլ պետք ասեի, դու այդ պետք ա իմանաս։ Ինչ է եղել։ Անին ձեր տանն ա մնում։ Մի րոպե, ոնց կարող է տենց բան լինի։ Ոնց ա Արմուն կարողացի տենց բան թույլ տա։ Դե Արմուն ասում ա, որ հաշտվել ենք։ Չգիտեմ, իմ գործը չի, բայց ես Արմուին էլ եմ ասել, ինչքանով ա ճիշտ, որ այդ աղջիկը ձեր տանը լինի հիմա։ Չէ, լուրջ, ես Արմուին չեմ հասկանում։ Դե ասում ա, փոխվել ա Անին, առաջվանը չի, զղջում է իր առասների համար։ Բա ու Արմուն հավատում է տասացներին։ Է, հա, երևի։ Այդ աղջիկը սպանվածի հետ անմիջական կապ ունի, ու ես գործը շատ երկարատևելու, պետք չէ, որ ինքը ձեր տանը մնա ու ինֆորմացիա տանի բերի։ Իսկ կարաս այդքան Արմուին բացատրես։ Բացատրել եմ, անիմաստ է, ասում ա, չէ, որ չէ, այդ մարդը փոխվել է։ Ինչ ասեմ։ Դե լավ, ես գնացի, լավ մնա։ Ամեն ինչ շատ լուրջ է։ Իրոք, ինչ դա լուրջ, ինչ է եղել։ Բժշկուհին ասաց, եթե հրաժարվես այս տեղերից,
վիճակըդ շատ արագ դեպի վատը կգնա։ Իմ ուզեսնել է դա։ Բայց մենք նպատակ ունենք, չէ՞։ Այդ նպատակ դու ունես, ես նպատակ չունեմ։ Ես իմ համար արդեն ստորացում եմ։ Դու չես հասկանում, ինչ ես խոսում։ Անիմաստ բաներ ես ասում։ Եթե ես դեղերից հրաժարվես, այստեղ չեն կարող մնալ։ Անօրինական կլինի։ Բուժում չես ստանա ու քեզ տեղից կհանեն, կտանեն գիտես ուր։ Թող տանեն։ Ինչ ես այդքան անտարբեր։ Դու ինձ բան ես խոստացել։ Ասել ես, որ հանուն երեխու կանես ամեն ինչ։ Ինչ ա ստացվում, տղամարդու խոստում ես տվել ու հիմա հրաժարվում ես, հա, երկու օր հետո։ Ես ուզում եմ հանգիստ, երկարատև հանգիստ։ Դու հանգիստ ես ուզում, իսկ ես ուզում եմ, որ իմ կողքին լինես։ Հասկացար, որովհետև ինձ հիմա դու շատ ես պետք, ու ոչ մենակ ինձ, նաև երեխուն։ Լսի, դու ինձ խոստացել ես, որ երեխու համար կանես ու պարտավոր ես անես, իրավունք չունես հիմա հետ կանգնես։ Էգոիստի մեկն ես, մենակ քո մասին ես մտածում։ Շնորհակալություն։ Տենց անտարբեր չխոսաս, լսեցի՞ր։ Ես միշտ վստահ եմ եղել, որ դու իմ կողքին կլինես, որ դու հենասյուն կլինես, իսկ հիմա ստացվում է դու թուլացել ես ու գիտես ինչ, ինչ ուզում ես արա։ Բարև ջան։ Նստի, նստի ես ջուր բերել։ Ասա տեսնեմ ինչ ա եղել։ Ռամի հետ ամեն ինչ նորմալ, հա։ Չէ, նորմալ չի կար։ Հրաժարվում է բուժում ստանալուց։ Չգիտեմ ինչ անեմ, էլ չեմ կարողանում համոզեմ։ Հիմա ինքը հիվանդանոցում, չի՞։ Ինչ ա նշանակում հրաժարվում ա։ Ես չգիտեմ էլ ինչ անեմ, ինչ միջոցի դիմեմ։ Ամեն ինչից հրաժարվում ա, ոչինչ չի լսում, ինչ ասում եմ մերժում ա։ Նույնիսկ երեխու գործոնով էլ չեմ կարողանում համոզել։ Կտրականապես հրաժարվում ա կար։ Ձերքս չի ուզում բռնի, ինչ-որ հարցում օգնի։ Ես չգիտեմ, անելանելի վիճակում եմ։ Ես մի ամիս համոզում էի, որ բուժում ստանար, բայց մոտս ոչ մի բան չստացվեց։ Մտածեցի քեզ կլսի, բայց այսօր փաստորեն քեզ էլ չի լսում։ Հա, կարել չի լսում։ Չգիտեմ ինչ ասեմ, որ համոզեմ, ինչ անեմ։ Հրաժարվում ու վերջ։ Վերջին հույսս դու ես։ Չգիտեմ, կար մի բան մտածի, մի բան հնարի, ինչ-որ մի բան կարող է քեզ լսի, ես չգիտեմ։ Լավ, ես մի բան կանեմ, կգնամ մոտը կխոսամ, բայց պետք է թույլտվություն վերցնեմ, որ մոտը մտնեմ։ Լավ, ես հույսս քո վրա եմ դնում։ Հիմա գնում եմ տուն, ես մի քիչ ինձ լավ չեմ զգում։ Ինչ ա եղել, ինչ-որ տեղաց ավում։ Չէ, կար, ես հաճախ ա կրկնվում, բայց կանցնի վստահ եմ, լուրջ բան չկա։ Ես վերջի շրջանում հաճախ ա սենց լինում։ Լավ։ Էվա, նա լավ չէ զգում քեզ։ Ես ա կանցնի կար մի րոպե։ Եվա ինչ եղա, լավ չես գում, խորը շուշ քաշ, Եվա։ Եվա, խորը շուշ քաշ։ Իրա պետք է։
Դավիթ։ Բարև։ Բարև։ Կարող ենք խոսել։ Այո, իհարկե։ Խոսքը երևի հասկացար Արամինա վերաբերվում։ Դու ունես որոշակի ինֆորմացիա իր գտնվելու վայրի մասին։ Չէ, ինչ ինֆորմացիա։ Դե քո ընկերն է, կարող է զանգած լինի, ասած լինի որտեղ է։ Մենք միշտ էլ կապի մեջ ենք։ Նույնիսկ այդ օրը, երբ դեպքը տեղի ունեցել, մենք հեռախոսով իրար հետ խոսացել ենք, բայց ինքը չի ասել, որ փախտում է կամ ինչ-որ բան է պատահել իր հետ։ Պարզ է։ Իսկ միջև այդ կապի դուրս չեք եկել իրար հետ։ Չէ։ Լավ։ Նոր կհանդիպենք։ Խնդիր չկա։ Լավ չես, գում քես։ Չէ, կար շատացա ձավում։ Եսի պետք է հիվանդանոց գնանք, ես քես կտանեմ։ Չէ, կար կանցնի, էլի ա եղել, հեսա կանցնի։ Ախր պետք չի սպասել, Եվա ջան, վտանգավոր ա։ Ախր այդքան ժամանակ Վրամի կողքն ես եղել, քեզ այդքան լարվել պետք չէ։ Վերջ, գնում ենք հիվանդանոց, ձեր քեզ հարցնող չկա։ Չէ, կար, չէ, խնդրում եմ, տուն կգնամ կանցնի։ Էլ չի քննարկվում, Էվա։ Միրապա հես սպազմա, հեսա կանցնի։ Ահ, ահ։ Վերջ, Էվա, գնացինք հիվանդանոց։ Էվա ջան, ես քեզ օգնեմ, գնացինք, հարցացի։ Ահ, ապրես։ Միրապա։ Դիմացի, Էվա ջան, դիմացի։ Ուշ, գնացինք։ Ինչ ասեց, ամեն ինչ նորմալ ա։ Դե ասեց ուժեղ լարվածություն կա։ Այդ նշանակում ա, որ երեխում վտանգ ա սպառնում։ Չէ, եթե հոգ տանես քո երեխու մասին, ոչ մի վտանգ չկա։ Եթե կուզես, կարաս հիվանդանություն պարկես։ Չէ, պարկել չեմ ուզում, տուն կգնամ։ Դե ամեն դեպքում քեզ հանգիստ ա պետք։ Ուր էլ որ լինես, պետք է հանգստանաս։ Բժիշկը դեղեր ա նշանակել, Էվա ջան, բայց ամենակարևորը քո հանգիստ լինելն ա։ Քեզ շատ չծանրաբեռնես, չլարվես, ուղղակի գնա տուն, պարկի, հանգստացի, լավ։ Դե ես քեզ տուն կտանեմ, ես կմտնեմ Վրամի մոտ, տեսնեմ ինչ կա, քեզ տեղյակ կպայեմ։ Լավ, գնացիք։ Քննիչն էր եկել մեր տան մոտ։ Ինչ էր ասում։ Դե Արամից էր հարցնում, ասում էր նորություն կա, տեղյակես ու այն չա։ Փաստորեն դու էլ ես հայտնվել կասկածի տակ։ Լավ, ես ընթացքում պետք էլ չգնաս Արամի մոտ, այդ բացառվում ա։ Դե հա, կարող ա սկսեն հետևել, եթե միջև ես չէին հետևում։ Չէ, Դավ, ես չեմ կարծում հետևած լինեին, եթե հետևած լինեին, հիմա Արամին էլ գտած կլինեին։ Ամեն ինչ շատ լուրջ է, Արմա, շատ։ Ալենն է։ Բարև, Արմա ջան։ Բարև, Արմա ջան։ Ի՞նչ կա, Ալեն։ Ինչ պիտի լինի, այսօր օֆիս էին եկել։ Ոստիկանները ամբողջ սենյակը տակնո վրա արեցին, Արամից էին հարցը փորձանում։ Փաստորեն հիմա էլ օֆիս ասան։ Դա ինչ ասեցիր։ Դե ինչ պիտի ասեի, ասեցի, որ ոչ մի տեղեկություն չունենք։ Հիմա գոնե հասկանում եք էս ամեն ինչ ինչքան լուրջ է։ Ասեցին, որ Արամի վերջին զանգերն էլ են նայել։ Հա, ես այդ զանգերի պահով տեղյակ էի, դրա համար քննիչին ասեցի, որ մենք միշտ կապի մեջ էինք, ու այդ օրն էլ են կապի մեջ եղել։ Դա ինչ պիտի լինի հիմա։ Ոչ կարող ենք զանգել Արամին, վտանգավոր ա, ոչ էլ սենց մնալ։ Հա, ճիշտ ես, այս պահին ոչ գնալ արժի, ոչ է զանգել։
Ես Արամի մոտ փող եմ թողել, ծայրահեղ դեպքում դուրս կգա իրան պետք եղած բանը կառնի, բայց տենց միջև երբ, հետ էլ ա վտանգավոր։ Չի կարելի։ Ես պետք ա Հիվանդի մոտ մտնեմ, Հիվանդի մոտ ընկերն եմ։ Հիվանդի մոտ ամեն մարդ չի կարող մտնել, նա ունի խնամող և մենակ իր համար թույլտվություն ունենք։ Խնամողը հիմա ի վիճակի չի գալու, ես պետք ա մտնեմ իր մոտ։ Եթե հնարավոր է իմ համար թույլտվություն վերցրեք, մի քանի րոպեով մտնեմ մոտը։ Ես պետք է քնիչին զանգեմ, դուք անձնագիր ունեք ձեր մոտ։ Հա ունեմ, զանգի։ Հաստապանն ասում էր, որ ամեն ինչ Արամի դեմ է։ Ու դրան գումարած փախուստը, որ ավելի է բարդացնում վիճակը։ Չէ, տղեկ, եթե ամեղությունը կարողանանք հաստատել, ոչ մի բանը չի բարդանում։ Հիմա ամեն ինչ փոխվել է, ես վստահում եմ Անին, ինքին ամեն ինչ պատմել է։ Ես տեղյակ եմ բոլոր թեմաներից, Արամի հետ կապված ոչ մի խնդիր չկա ընդհակառակը, հիմա Անին կարա մեզ օգնի։ Ինչով կարա օգնի։ Անին մի տղա է ճանաչում, որը կարա օգնի մեզ գտնենք այդ Սուրոյին։ Հետաքրքիր է, ուրեմն կանչենք Անին, թող նկարագրի այդ տղուն, փորձենք գտնենք։ Հա, ես Անին վստահում եմ, պետ չի Անից գաղտնիք պահել, երկրորդ ինքը կարա մեզ օգնի գտնենք այդ լակոտին։ Այդ հաստատ հեշտ չի լինելու, ինքը գիտի իր անկերը ինչ բախտի արժանացել, հիմա հաստատ գիտը դուրս չի Անի փախած տեղից։ Հա, համաձայն եմ, բայց ամենայն դեպս թող Անին մի հատ նկարագրի։ Ես սրանից լավ էլ չի լինում։ Իսկ Եվան լավ չի, գիտես, այսքը որտեղից իմանաս, տունը պարկած է, այսօր նույնիսկ հիվանդանոց ենք գնացել։ Ինչ ա եղել։ Երեխեն նորմալ չի։ Նորմալ կլինի, եթե դու քեզ հանգիստ պահես, անես այն, ինչ որ քեզ ասում են բժիշկները, այսինքն դեղերդ խմես, հետևես իրանց ասասներին։ Մեծ բժիշկը խոսաց։ Վրամ, Էվան իմ տուն էր եկել, հուսահատված, ահավոր վատ վիճակում։ Դու հասկանում ես, որ քո կյանքը մենակ քեզ չի պատկանում։ Դու այդքանը գիտակցում ես։ Կարճան, դու ինձ ասա երեխեն ոնց ա, երեխու վիճակը լավ ա։ Եթե դա քեզ իրոք անհանգստացնում ա, ուրեմն պետք ա բուժվես։ Վերջ տուրելի, չհոգնեցիր, էդ ինչ կապրիզներ ա։ Լսի, ես չգիտեմ դուս թե ինչ ես արել, բայց Էվան տեղը չէր գտնում, ասում էր, որ իրան կես ճանապարհին ես թողել, որ դեղերը պոկե թափել ես, էդ անելու բան ա։ Կես ճանապարհին, ես էդ կես ճանապարհը չեմ էլ կարա գնամ, իմ վիճակը լավ գիտես։ Ես ամեն օր հիվանդանոցում քեզանից ավելի վատ վիճակում գտնվող մարդկանց եմ հանդիպում։ Նույնիսկ ամենավերջի ստադիայի հիվանդները հույսը չեն կորցնում կյանքի հանդեպ, ձգտում են ապրել, փորձում են ամեն ինչ։ Դու ինչ ես անում, դու սա թույլ ես։ Ինչից ես վախենում դու, ինչից ես վախենում։ Ապրելուց։ Արմեն։ Բարե, Վարդի ջան, ինձ պետք է քեզ հետ հանդիպել, որքան հնարավոր է շուտ, որևէ սրճարանում։
եթե քեզ հարմարա իհարկե։ Արամի հետ կապված շատ կարևոր է։ Ինչ որ լուրջ բան ա եղել։ Հերախոսով չեմ ուզում խոսել։ Արի հանդիպենք, կքննարկենք ինչ ա տեղի ունենում։ Ես քեզ հիմա հասնենք ուղարկեմ։ Լավ։ Իրանք մանկուց իրար ճանաչել են։ Սուրոն Կարենի համար հորպես ա եղել։ Չնայած տարիքային տարբերություն չկար իրանց մեջ։ Անի, հիմա դու տղերքին պետք այդ Կարենի մասին ինֆորմացիա տաս։ Թող գնան, կարող ա մի բան պարզեն։ Հնարավոր ա այդ Կարենի իրոք գիտի, ով ասպանես Սուրոյին։ Ինքը մշտական ապրելու տեղ չուներ։ Մի քանի տղաների հետ տուն էին վարձել ու ընդեղ էին ապրում։ Իսկ հեռախոսի համար այս վերջին դեպքերից հետո հեռախոսն անջատած է։ Ես փորձել եմ կապ հաստատեմ հետը, բայց չեմ կարողացել։ Բայց այդ տանտեղը կարող ա իմանաս։ Հա, գիտեմ, բայց ինքը ընդեղ մենակ չի ապրում։ Կարևոր չի դու տանտեղն ասա, այն ամենափոքր ինֆորմացիան էլ մեզ շատ օգուտ կտա։ Զգույշ եղեք, իրանց մոտ զենք կա, իրանք բոլորն էլ ուրիշ աշխարհի մարդիկ են։ Դա այդքան էլ էական չի։ Կարևորը կարողանանք ինչ-որ ինֆորմացիա կորզենք իրանցից։ Հա, կասեմ, բայց չասեք, որ ես եմ ասել։ Մի անհանգստացի, քո մասին ոչ մի բան չենք ասի։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, դու ինձ ասա ինչ ա եղել։ Ոստիկանները մնկել են Արամի հետքի վրա, մոտավոր գիտեն, թե ինքը որտեղ է։ Արմեն, ինչ ա նշանակում մոտավոր։ Չգիտեմ, ամենայն հավանականությամբ ինչ որ մեկը շատ հաճախ գնացել մոտ է եկել ու մոտավոր հասկացել են որտեղ է, բայց դեռ կոնկրետ չգիտեմ։ Բայց եթե արդեն գտած լինեին, հիմա Արամը հաստատ ձերբակալված կլիներ, չէ՞։ Իհարկե Արամը ձերբակալված կլիներ։ Դրա համար պետք է չափազանց զգույշ լինել։ Ով էլ որ գնա, եթե դու էլ հանկարծ գնաս, այնպես պիտի անես, որ քեզ չնկատեն, բայց ավելի լավ կլինի, որ դու զերծ մնաս Արամի մոտ գնալուց։ Ուրեմն պետք է Արամին ինչ-որ մի կերպ զգուշացնենք, որ տեղը փոխի։ Իհարկե պետք է զգուշացնել, բայց լավ կլինի, որ դա դու չանես։ Որևէ այլ մեկը, ով որ գնում գալիս է իր մոտ, այդ տեղեկատվությունը փոխանցի, որ դուրս չգա տնից կամ տեղը առհասարակ փոխի գնա որևէ այլ վայրում մնա։ Հարմեն, ես քեզ շատ շնորհակալ եմ։ Դու մեզ անընդհատ օգնում ես, չնայած որ դա քո պարտականությունների մեջ չի մտնում։ Ալպի ջան, նման բան մի ասա։ Դու այսուհետ ուղղակի մենակ պատվիրատու չես, չափազանց մտերիմ մարդ ես, ու ես ամեն ինչ պիտի անեմ ձեզ հարցում օգնելու համար։ Իմ միակ հնդրանք ուղղակի ենա, որ տեղյակ պահեք, որևէ կերպ ես ինֆորմացիան փոխանցեք, բայց այնպես չստացվի, որ ես եմ որևէ բան ասեմ, որովհետև դա այնպիսի ինֆորմացիա է, որ սա զուտ փաստաբանական ու իրավաբանական խնդիր է, ու լուրջ խնդիրների առաջ կարող են կանգնել, եթե քննիչները դրա մասին իմացում։ Արմեն, բնականաբար ես ոչոքի չեմ ասի, հասկանում եմ, որ սա քեզ համար մեծ ռիսկ է։ Չնայած սա սկզբունքային խնդիր է, Արնոն պիտի արժանի պատասխանը ի վերջո ստանա, թե չէ։ Մենք այդ արժանի պատասխանը կտանք։ Ես բայց Դավիթի հետ կխոսեմ, Արամի ամենամտերիմ ընկերներից է, ինքն է ամենաշատ Արամի մոտ գնում, երևի իրան են հետ ապրում։ Ալպի ջան, արդեն էական չի, թե ով Արամին ես տեղեկատվությունը կփոխանցի։ Կարևորն է նա, որ իրան տեղեկացնեմ, ու դա անենք շատ զգույշ, այնպես որ աչքի չընկնեն։
ոչ քննիչների մոտ, ոչ որևէ այլ մեկի մոտ, առավել ևս առնել։ Այս ամի ասացած է։ Ստեղ են ապրում։ Յա, Լատուզան է։ Ում եք ուզում ապրել։ Կարենը ստեղ է ապրել։ Կարենի ինչն եք, որ ծանոթները մեզ իր անկերն այս հասց են տվել։ Ստեղ չի Կարենը։ Բա ոնց կարանք տեսնենք, այդ առաջին հերթին իրա համար է շատ կարևոր։ Բա ոնց ասի ախպերս, կարակ ներսնե գակնեք, ստեղ չի Կարենը։ Մենք հավատում ենք, որ ստեղ չի Կարենը։ Ուղղակի ասա, ոնց կարանք կապնվենք իր հետ։ Չէ, ինչքան ժամանակա տեղեկություն չունենք իրանից, հեռախոսնել անհասանելի է։ Կարենին որտեն ես, ասա թող այս համարով կապնվի մեր հետ, այդ իր համար էլ է շատ կարևոր։ Լավ։ Գնացինք։ Լսի քեզ ինչ եմ ասում, իրա անունը Արամ է, իրա նկարները ես քեզ կուղարկեմ, որտեղից ուզում եք գտեք, ինքը հիմա փախած է, բայց ոնց էլ չլի մի տեղից դուրս է գալու, մի օր մի բան իրան պետք կգա, հեղավ, որտեղ կարաս տղերքին տուր ճաշարաններում, խանութներում, դուք ինձ լավ գիտեք մի խոսքով, գտեք իրան։ Լավ, ապեր։ Լավ։ Հալիլ, Արփի ինչ կա, ինչ նորություն։ Ոչ մի լավ նորություն, հակառակը, օղակը գնալով սեղմովում է։ Արփի ինչ ես ասում, Արամին գտել են։ Չէ, բայց այդ ուղու վրա են։ Լավ, Արփի, ես տուն եմ գնում, կգաս։ Չէ, Լիլ, արդեն Արամի ընկերոջ հետ եմ պայմանավորվել, հետո կտեսնենք։ Լավ, դե դուք հանգիստ հանդիպեք, հետո երբ ազատ լինես կգաս։ Լավ։ Լակոտը փախած է, հաստատ ինչ-որ բան գիտի։ Դե տանկ օղոպուտի թեմաներով հաստատ փախած է։ Ինքը հավանաբար ընտեղ է եղել, ամեն ինչով մի անգամ չի եղել, նախ ծանոթացել են, հետո գնացել են այդ տեղը, այդ մարդուն ու զորով չեն տարել, ինձ թվում է ինքը շատ բան գիտի։ Դա, բայց ոնց կապվենք Արամի հետ։ Չգիտեմ, այսօր Արփին էր զանգել, ասում էր, որ խոսալու բան կա, գնամ տենամ, կհասկանամ։ Լավ, արի գնանք։